Շաբաթ 28 հուլիսին Մխիթարյան հայրերու Վիեննայի Մենաստանի մեջ վախճանեցավ հայ կաթողիկե համայնքի Բեյրութի Բադրիարքական թեմի նախկին ընդհանուր փոխանորդ հայ Վարդան եպիսկոպոս Աշկարյանը։ Երջանգայի շատակ եպիսկոպոսին հուղարգավորությունը պիտի գադարվի վաղ արավոտյան ժամը 10:00-ին Բուրչամուտի հայ կաթողիկե Սուրբ Բրգիչ եկեղեցվոյ մեջ, ուրգե վախճանյալի մարմինը պիտի փոխադրվի այն ջարի ընդանեկան թամփանարանը։ Երջանգայի շատակ հայ Վարդան Աշկարյանի վաստակին եւ անոր ժողովրդային հուղարգավորության մասին հավելյալ տեղեկություններ ունենալու համար Այժմ մեր ստուդիոյեն ներս կյուրընկալենք հայ կաթողիկե Մեսրովյան Փարսակույն վարժանի դնորեն բարոն Գրեգոր Քալուստը։ Բարոն Քալուստ, բարի եկածեք, առաջին հերթին ընդունեցեք մեր խորին ծավալությունները հայ Վարդան Աշկարյանի մահվան վախճանման առիթով։ Նախ պիտի ուզեմ տեղեկություններ փոխանցեք վաղվան հուղարգավորության եւ թաղման արարողության մասին, որովհետեւ մեծ թիվով ժողովուրդ կա, որ գուզե ներկա գտնվի։ Ինչպես նշեցիք ձեր հաղորդումի մեջ, արդեն ուրեմն վաղ արավոտյան ժամը 10:00-ին Բուրչամուտի Սուրբ Բրգիչ եկեղեցվոյ Մեսրոպյան վարժարանի գիծ գտնվող եկեղեցվոյ մեջ դերի պիտի ունենա պաշտոնական հուղարգավորություն նախակարությամբ ամենաբադիվ հոգևոր դիրոջ, ներկայությամբ հայ կաթողիկե հոգևոր դասին, ինչպես նաև պաշտոնական հուղարգավորություն դերի պիտի ունենա Լիբանանի Հանրապետության նախագահի, խորհրդարանի նախագահի և վարչապետի ներկայացուցիչներով և անշուշտ հոց բազմության։ Գնահատեսվի, որ հուղարգավորության եկեղեցական առաջին բաժինը վերջ կտնե եսօրվա մոտ, ուրգե վախճանյալին մարմինը պիտի փոխադրվի անջար։ Անջարի մուտքին պիտի դեղի ունենա ժողովրդային ընդունելություն, Քերավայձարի մարմինը պիտի փոխադրվի Սուրբ Պողոս Հայրաքելական Սուրբ Պողոս եկեղեցվո մեջ, նկատի ունենալով, որ հայ կաթողիկե Դիրամոր Վարդարանի եկեղեցին վերանորոգման մեջ է։ Հոն դերի պիտի ունենա նաև ազգային թաղման արարողություն, խոսքեր պիտի հնչեն, ելույթներ դերի պիտի ունենան ազգային, քաղաքական և ընտանեկան, ինչպես նաև իր հարազատներու բարականները։ Անգետք մարմինը պիտի ամփոփվի անջարի ազգային գերեզմանադամ մեջ, Աշկարյան ընտանիքի տամբարանի մեջ։ Բարոն Քալուստ, խոսինք ընդհանրապես հայ Վարդանի վաստակի մասին, որովհետև ճիշտ է, որ շատ ծիրված անձնավորություններ չէ, նաև ինք ուներ շատ մեծ վաստակ, մասնավորապես մեր քաղուտի, ասենք կրթամշակութային կյանքի մեջ, եւ թուք ձեր պաշտոնի փորձով եղած եք իր երկար տարիներու սերտ գործագիծը, ես դուզեմ խոսինք այս մասին։ Ճիշտ է, սա Քերաբայձարին ինձ համար հայ Վարդանին կորուստը մեծ կորուստ էր, որպես անհատ, որպես գրթական դաստիարակ, որպես լիբանահայության համար ալգխորին անզուգական անձնավորություն մներ զանազան առումներով։ Առաջին հերթին Քերաբայձարը հայ Վարդանը կլխակիր մարդ էր, հատկանշված էր իր բարձությամբ, ցուցամոլությունները երևույթները չէր սիրեր։ Անցնում էր, որ կսիրեր դեսներ ժպիտը մարդուն թեմքին վրա, խոժոր թեմքերը երբեք չէր հանդուրժեր, ուներ դկարություն, այն դկարությունը հայ մանուկներ, հայ աշակերտներ։ Կպավե, որ իմանար, որ հայ աշակերտը, հայ մանուկը գարիկ ուներ, հատկապես նյութական անպայման, որ որպես հայր, հոգևոր հայր, կտասիրտ մարդ անպայման, որ ինքը պիտի հասներ այդ օգնության։ Քերաբայձարը հանկությալը լայնախոհ մարդ էր, չուներ ոչ մեկ կողմնակցություն, տպավեր, որ անհատ էլար հայ և վերջ, ինքը հոն էր հասնելու, և այդ անց իրեն համար հայ անպայման, որ հարազատ էր։ Եթե պիտի խոսինք իր վաստակին մասին, եթե իր գենսակրականը լավ սերտեք, շատ բարձ, իրենպես բարձ գենսակություն ունի։ Մանկությունը աջախած է Դամասկոսի վարժարան, անգեյետ փոխադրված է Վիեննայի Մենաստանը, հոն ուսանած է, որպես ստացած է, ասենք, դրոնական ամբողջական գիտելիքները, ծերնատրված է Բուսադրոն քահանա, ապա փոխադրված է Եկիմտոս, հոնը ստանցնած է Մխիթարյան վարժարանի փոխտնօրենի պաշտոնը,
անգետ կեգած է լիբանան։ Լիբանան ամբողջական իր կյանքը նվիրած է հայ կրթության, հայ դաստիարակության։ Եղած է Մխիթարյան վարժարանի դնորեն, ապա ծերնատրված է եպիսկոպոս, օգնական եպիսկոպոս լիբանանի թեմին, ապա որպես ընդհանուր փոխանորդ։ Բայց այս իր կենսակրության հանգրվաններում նաև դասավանդած է ՅԺ համալսարանի ներս քրագանությունը, ինչպես նաև արևելյան լեզուները։ Հրադարակած է քիրքեր, այդ քիրքերը թարգմանված են օդար լեզուներու, հատկապես արաբերեն լեզուի։ Իսկ ես կխորիմ, թե եթե հարազատորեն զինք պիտ ներկայացնեմ, ես պիտ առնեմ զինքը որպես քնխաքիր հայ դաստիարակով։ Ճիշտ է, իր մեջ ներ շատ տնորոշ ազգային կիծը նաև Հայր Վարդանա։ Ազգային կիծը չինչ մակրամակուր հարազատ հայու ազգային կիծն էր։ Եկեք գետներս ավելցնենք, չադակովն էր Հայր Վարդանը համամիութենական շարժումին։ Հայր Վարդանին համար խդրականությունը գոյություն չուներ։ Եվ նախախնամական է կարծեք, իր մարմինը, իր վերջին հրաժեշտը, իր հարավանի մեջ, այն ջարի մեջ, ինքը որպես հայ կաթողիկ է հոգևորական, նաև պիտի կատարվի վերջին արարողությունը հայ առաքելական եկեղեցու մեջ։ Նախախնամական է այս մեկը, եւ ինքը անոր չադակովն էր։ Հայր Վարդանը այն միակ եւ աննախընթաց երևույթով Հայաստանի այդ երկրաշարժի դակնամալի դարիներուն առաջին եպիսկոպոսն էր, որ մայրատոր Սուրբ Էջմիածնի խորանեն վեհապարի արդոնությամբ իրեն դվին Քավազանը և շուրջարը և ելավ պատկամեց իր հայու հարազատությամբ։ Հետևաբար Հայր Վարդանի մեջ այդ ազգային նկարակիրը գտնեմ ինձ ինքը սկսելու համար, որ մակրամակուր էր, փյուրեղացած էր և նաև վարագիչ էր։ Հայր Վարդանը սագավախոս անձ էր։ Եթե սիրեր մեկը, անգեղ զորեն կսիրեր և կզորակցեր։ Իսկ հանկարծ եթե թիմացի անձի մեջ չտեսներ անգեղծություն, իր մուսալևցի համար այդ նկարակիրով խիզախորեն ինչ-որ պետք էր ադանցում, այդ անձին թեմքին գսել էր կփոխանցել։ Համենաթիվս է կարծեմ, որ ես օրեր, ժամեր, երկար ամիսներ շարունակ կնանք խոսիլ Հայր Վարդանի մասին, և կարծեմ սերունդներ շարունակ պիտի հիշվի Հայր Վարդանը, որովհետև մեծ արժեք էր ոչ միայն հայ կաթողիկի համայնքին համար, լիբանանության համար, այլ նաև լիբանանին համար, որովհետև նաև պետք է հիշենք, որ լիբանանյան թե գրթական և թե գեղարանական շրջանակում մեջ ուներ իր թիրքը Հայր Վարդանը։ Վստահ եմ, որ մեծ թիվով լիբանահայեր և լիբանանյան անձնավոր որչում էր Վահաբիդի մասնակցին Հայր Վարդանի վերջին հրաժեշտին, անգամ եվս մեր խորին ծավակցությունները ընդունեցեք։ Շնորհակալություն, պոխատարձ բոլորիս ծավակցություն։ Շնորհակալություն ձեր ներգայացյան համար, բարոն Գրեգոր Քալուստ։ Հարկելի ագնդիներ, այսկան այսօրվան ամարձեր բոլորին բիդի մաղթենք խաղ երեգո։